Բարի երեկո, իմ շատ սիրելի Facebook-յան ընկերներ, ինչպես են ասում, ոնց որ արդեն ծելես վիզդալին եմ էլի, սենց ինձանից դավոլին նստում եմ, որ ես քնձխների իշխանությանը մե լավ քֆրտեմ ու թողեմ գնամ։ Նախ շատ շնորհակալ եմ, որ դուք միշտ ակտիվ միանում եք ինձ։ Ես ասում եմ ամենայն անկեղծությամբ, ծանոթներ, անծանոթներ, որոնց հետ արդեն հարազատ եմ դարձել, ընկերներ ենք դարձել, ուզում եմ ասել, որ ես ձեր բոլորին շատ, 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 լիքս ինձ անպիչապ սիրում եմ, բայց այսօր ժողովուրդ ջան, եթե դուք էլ ինֆորմացիաներ ունեք, ես կխնդրեմ ինձ հետ հավասար ակտիվ լինես, ակտիվ լինեք իմ Facebook-յան էջում, ես լայվերը, լայվը կանեմ, լայվ անելը ինձանից, սրանց քֆրտելը ինձանից, տակը կոմենտ գրելը ինֆորմացիաներ, ինչ ինֆորմացիա որ ունեք Ռոմանոս Պետրոսյանից, խնդրում եմ, էդ էլ ձեզանից, love you, Տաթևիկ, love you, իմ հարգանքներն էլ բոլորին նկատմամբ, ժողովուրդ ջան, բարի երեկո, Գայանե ջան, բարի երեկո, տակ, քանի որ իմ ժամանակը շատ սուղ է, մի քիչ խառավիճակ է, ոտ, մի հատ էլ ես գիշեր կմտնեմ, թուրք Նիկոլին հաջողանեմ, ոտ, բայց հիմա ուզում եմ անդրադառնալ ներկայիս ՀՀ շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանի համար, բայց մինչև Ռոմանոսին անդրադառնալը, ժողովուրդ ջան, ես ուզում եմ ձեզ մի միջադեպ, հա, պատմել, երևի թե բոլորդ քաչ տեղյակ եք, որ Աբովյան քաղաքում ինչա տիրում, համար մեկ միջնակարգ դպրոցում, ընդեղ պաշտոնի համար, այս Ռոմանոսի մոտիկնա, բերելա, սենց դրելա ու վիզ դրած, այն լավագույններին պիտի գործից հանի, որ այն սենց միջին կլասի, չեմ ուզում ասենք, ամենայն անկեղծությամբ եմ ասում, այդ նորեկ տնորենին վիրավորել, տամուսյակ եւ սյակ եւ, բայց միջին կրթություն ունեցող մասնագետին ուզում եմ բերել դնեն տնորեն։ Հիմա ժողովուրդ ջան, ես ձեզ հարց տամ, դուք ինձ խնդրում եմ պատասխանեք, հլասեք, այս աղջիկը բա, ինչ որ մի տեղ սխալ բան ասում է, որ սրանց այսքան քֆրտում է, սրանց երեսը յակ լինույս իմ կոշիկի պադոշի տակից հաստա, բայց ես սրանց պադոշը սենց ոչ ասեմ, սկորը, հետո ոչ սկորը բուդի։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, Աբովյան քաղաքի այդ համար մեկ միջնակարգ դպրոցում, որ օրեր շարունակ միշտ բարձրաձայնվում է, այնտեղի աղմուկ աղաղա, կանորինական ինչեր են նշանակում, տնորեն են հանում, տնորեն են նշանակում, բանից պարզվում է, որ ես ՀՀ շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանի, ու քփերից է, էլի ես մոտիկներից է, դե այն որ Նիկոլի թիվն է, սրանց էլ, յանի ժողովրդավար, սենց իշխանություն են ես քնձխները, ես թուրքի լամուկները, սրան գիտեն, թե այլ ամեն անգամ սրանց ասածը պիտի լինի, ուրեմ ժողովուրդ ջան, յակ լինուս բոգը, ես այդ տնորենին չեմ ճանաչում, համարյա մի քանի օրա ես այդ լայվերը նայում եմ, ուսումնասիրել եմ, ինչ է կատարվում Աբովյան քաղաքի այդ դպրոցում, դե գիտեք, սկսեցի բզբզալ, նախկին տնորենից, հա, ինֆորմացիա վերցնել, ներկայիս տնորենից ինֆորմացիա վերցնել, դե պատկերացրեք, ինչքան մարդիկ կլինեն, աշակերտներից ինֆորմացիա վերցնել, նախկին տնորենը ինչպիսին է, տեր, պեր, պեր, բանից պարզվեց, որ նախկին տնորեն Մետաքսիա Բաբայան, ուրեմն 30 տարի, ժողովուրդ ջան, այդ դպրոցում աշխատել է, չգիտեմ, մոռացել եմ, անկեղծ եմ ասում, չգիտեմ, քանի տարի է այդ դպրոցում տնորենա, այս կինը Մետաքսիա Բաբայանը, ուրեմն համալսարան ավարտել, ոնց որ ասպիրանտուրա ավարտել, կարմիր դիպլոմով ավարտել, ու այդ դպրոցի երեխեքը ոնց են սիրում իրանց տնորենից, իվ դրուկ, ի հայտ է գալիս, մի հատ տնորեն, հիմա ասեմ այդ տնորենի անունը, Կարմելա Առաքելյան, ոմն Կարմելա Առաքելյան, ուսուցչուհի է, հայոց լեզու և գրականության ուսուցչուհի է, դասավանդում է, բայց ինքը, որպես տնորեն նստի և դասավանդի, այդ ավագ դպրոցի կրթությունը իր չի բավարարում, որպիսի, հա, տնորեն նստի այդ դպրոցում, բայց քանի որ ինքը այստեղ խառնված է այս Ռոմանոս Պետրոսյանը, դե գիտեք, յանի մարսպետից, այդ է նախկին մարսպետնա,
կոտայքի մարզի, այն որ սաղի գլխին ալավ, մալավ ուզում էր սարքեր, է, հիշում եք, չէ՞ ժողովուրդ ջան, սաղի գլխին ուզում էր սարքեր, յանի ես տղա եմ, բայց ասենք Նիկոլի կողքով քայլում ան նախարար տղա, փոխանակ կոստյում շալվար հագնի, ես իմ ջինսի շալվարի նման ճաղա ջինսի շալվարիկա, ռոմանոսիկա հագնում եւ գնում, ես առնչվել եմ ռոմանոսի հետ, էլի ա եղել Աբովյան քաղաքում, էլի տես մի դպրոցի պատմություն ա եղել, ուսուցչուհի ա եղել, որ կոնկրետ էս ռոմանոսը, որ մարս պետեր, կոնկրետ լարել էր այդ ուսուցչուհու հետևից, ես ասենք Ռոմանոս Պետրոսյան, ես շատ լավ գիտեմ, որ դուք ինձ տեսնելու եք, դուք ժամանակին ուզեցել եք ինձ վախացնում եք, որ Դատի Տանյանի ձեր մտենիվները չեն թողել, ես չեն արել, են չեն արել, ես ասում եմ, մնի է պոֆիգու, չի ես նայես լովը, դուք են իշխանությունն եք, են իշխանությունն եք, հա, որ դու գործ տալու համար, մարդկանց դատի տալու համար, մարդկանց գլխին սարքելու համար, ձեր խելքը ձերը չի, ձեր խելքը պարզապես ձերը չի, հիմա ես քեզ ասում եմ, խոչիշ նի խոչիշ, զելեյ տո, Что хочешь? Мне пофигу, честное слово. Ոչ քեզ անից վախենում եմ, որ դու նախարար ես, ոչ էլ ես կոմ, պարզապես ես քեզ զգուշացնում եմ, այս անօրինական քայլերտներդ, այս դպրոցի հանդեպ, որ դու անում ես, ես ասում եմ, ես Մետաքսիա Բաբայան, եթե ես ժողովուրդ ջան, եթե ես այդ կնոջը ճանաչում եմ, ուրեմն դուք բոլորդ շատ լավ գիտեք, որ Իմ ամենավերջի քֆուրը դա Նիկոլնա։ Եթե ես այս կնոջը ճանաչում եմ, որևիցե թեկուզ անգամ մի հեռախոսը համար գիտեմ, այնտեղ կար մի հատ էլ ուսուցիչ, որը իմ Facebook-յան դրուզյաներում կա, որևիցե մեկ անգամ մենք չենք շփվել, հենց այդ լայվերից եմ տեսել, ուսուցիչ Հայկ Փայտյան, որը իր լայվերի շնորհիվ եմ ես այս ամեն ինչը տեսել ու որոշակի ինֆորմացիաներ հավաքել։ Ուրեմն հանձնաժողովի նախագահան, որ կան 8 հոգուց են բաղկացած ժողովուրդ ջան, 4 հոգին դե դնում են հանձնաժողովի, կայք էտը ժողովուրդ կներեք, էլի եթե մի քիչ շատ հայերեն չկարողանամ լավ ասեմ, ինձ իրականում պրոստը ներող եղեք, նայեք տեսեք 8 հոգի են բաղկացած եղել այդ հանձնաժողովի նախագաները, 4-ը ընտրել են բան Մետաքսիա Բաբայանին, 4-ը ընտրել են Կարմելա Առաքելյանին, ուրեմն այս բանը, այս հանձնաժողովի 4 անդամներից մեկը Ռոմանոսի քենինա, կնգաքուրնա, մեկը բարեկամնա, իսկ երկուսը նախկին մարսպետարանի աշխատողներ են, դուք հասկանում եք, ես բերել խուրցով, այդ իր ազգու տակին բերել լցրելա, որցի պես Կարմելա Առաքելյանը ասնի, հիմա ես այստեղ ձայնս բարձրաձայնում եմ եւ հուսամ կլսի կրթության նախարարը, այն ժամանակ դդումն էր, այն դդումը գիտեք, դդումին լավ գիտեք, դդումն էր, հա, այդ դեբիլիկներ նախարար, հիմա բոլի մենի դդումից մի քիչ տարբերվում, ասում եմ մի քիչ, ճիշտ է, մի քիչ ասում եմ, ինչ որ հարփեցող է, բան է, էս կոմենկոմ, չգիտեմ, այդպես են ասում, բայց ասում եմ, էս մի կրթության նախարարը բոլի մենի դդումից նորմալ է, բայց ասենք մի քիչ անկեղծ եմ ասում, ասենք մի օր էս կրթության մասին, էս ոլորտի մասին խոսելուց, բան, ման ինչ որ կովիդը իրանց ասելով, յանի, սենց հել է, սենց թափվում է, էթում է, դպրոցները բարդակ, մանկապարտեզները բարդակ, ընդեղ էլ ինչ ասենք բան, էլի այդ անտեր կրթության նախարար, որ այդ երեխեքի մասին մտածի, ուրեմն կրթության գիտության նախարար, մնացել է ձեր որոշումը, դուք ում եք նշանակելու, գիտեք ոնց, ես կուզեմ, որ դուք ճիշտ ընտրություն անեք, իրականում ես ձեզ ոչ վախացնում եմ, ոչ սպառնում եմ, հավատացեք, ոչ էլ քեզ, Ռոման, քեզ ոչ վախացնում եմ, ոչ սպառնում եմ, պրոստը համա, որ լարեցի ձեր երկուսի հետևից, որ լարեցի, որ դուք անգրագետներին կտանեք, կնշանակեք տնորեն, որ ձեզ մոտիկա, ու կարմիր դիպլոմով 30 տարվա աշխատողին, դուք մի հատ հերիք չի, պաշտոնից եք ազատել, մի հատ դպրոցից եք բանանում, այդ ազատում, մի հատ որ գալիս են դպրոց, միլիցա եք կանչում, հիմա այդ միլիցա կանչողներին ես ասեմ, այդ մի օր միլիցա կանչեք,
հասկանում եք, թե ձեր անկողնում ոնց եք դոմփվում, քանի որ միատանում են դզ, դուք միլիցա եք կանչում ու միլիցեքով վախացնում եք, դուք արդեն զզվացրել եք ու դուք ձեր չափերը անցել եք, հլի ես դեռ շատ ինֆորմացիա, ես դեռ չգիտեմ, բայց էսա համա, եթե այդ սխալ նշանակումը արեցին, Մետաքսիա Բաբայանի գործունեությունը կցեցին ոտի տակ, այս Կարմելա Առաքելյանին, ինչա Ռոմանոսիկ Պողոսյանի, ացականդ հիշում ես Ռոման, ացականդ հիշում են Խենքեզի, նու տենց են ասում, պուբուլիկ ասում, շատ բաներ կհիշացնեմ, լսի ես էլ քո Խենքեզի ժամանակները չի, Ռոման, որ պարտքերիդ համար եկել էին մեքենաները տեին ձեռիցդ խլել, դու իմա հասկացար, ես երկու ժամում ինչքան ինֆորմացիա եմ հավաքել, դու եղբայրդ Ռուդոն, թե Ռուբո, թե Ռուդո, մոտս գրվածա, պրոստո հեռախոսի մեջը, չեմ կարան նայեմ, բոլոր ձեր արեք թարեքները կհանեմ արևերես, պլյուս Մարս պետարանի էղած ժամանակ անորինականությունները, ու տենց է ծար կրտված ջինսը, որ ակնում ես են թուրկ Նիկոլի կողով կայլում ես դեմ դեմպու, հավատասնում եմ, եթե ոտքը սխպեցի գետին, ընկա ձեր երկուսի հետևից, հավատացեք պրկում, ներում չի լինի, հիմա ես ձեզ մի քիչ մարդկայինով ասում եմ, չհամարցակվեք, Կարմելա Առաքելյան, հիշի, քանի որ Նիկոլի թիվն է այս անօրինականությունը, որ դու կանում եք, նախ քո գիտելիքները այդքան չի համապատասխանում, դու շնկամայա, նոյա բանը, բայց ես քեզ կհիշացնեմ էլի, որ ես լինելու եմ, քո ուրվականը, դրանում հանկարծ չկասկածես, հանկարծ ու հանկարծ չկասկածես, եթե ես մեկի հետևից ինչ-որ մի գործին կպնում եմ, մինչև վերջ ես գնում եմ, ու դա արդեն բոլորը իմացել են, ձեր ես կապիկությունները դրեք մի կոմ, մարդավայել ձեզ պահեք, ասենք լավ, եսա Նիկոլը ռադը քաշելույա գնա, այսօր նստար տնորեն, վաղը կացով ես քեզ կտամ, աթորիս կշպրտեմ, Կարմելա Առաքելյան, իսկ Ռոմանոս Պողոսյանի, որ այժմ իրան զգում է ՀՀ շրջակա միջավայրի, հայ նախարարիկ, չասեմ, թե իրա հետ ինչ կանեմ, սաղ պարտքերդ կհանեմ, արև էրես, կստայցի պարտքերը տվել ես, հա Ռոմանոս, պարոն նախարար, հիմա հասկացար ես ինչ կան բան կարամ իմանամ, եղբորդ էլ հետը, եղբորդ մասին, երկու աղբեր ինչեր է կարել, ոնց է կարել, կաստյումը տարաչի անգամ ոնց են ասել կեզ կաստյում նվիրենք, որ դու ասենք Մարս պետի պաշտոնն ես կրել, ու դեք եկել եք հիմա ասենց նստել եք աթորին, ոմ ուզեք, բերում եք, դնում եք պոֆիկ ու հայ են մարդիկ, ես ձեզ զգուշացրեցի, ես ոտքը զգազից, ես գործից չեմ հանելու, և ինձ սպասեք Աբովյան քաղաքում, նու մի քանի օրից, անակնկալ այցով, պարզապես անակնկալ այցով, իսկ ես քեզ խորհուրդ կտամ, Կարմելա Առաքելյան, պարզապես խորհուրդ կտամ, եթե դու, ինչ որ նախարարը Ռոմանոսի կպտի նախարարին ասի, նախարարը լսի ես մի նախարարին, ու դու գնաս թարես այդ աթոռին, ապա ես քեզ ասում եմ, պրոստո, ես քեզ ասում եմ, կյանքը դժողքի եմ վերածելու, ամեն քայլը ստուգելու եմ, որով հետև, եթե դու թասիբով կին լինեիր, ես չեմ ասում անուղեղ ճուտիկ ես, կամ ինչ ես, պարզապես, 30 տարվա կարմիր դիպլոմով աշխատող, Մետաքսիա Բաբայանի գլխին դուք սարքեցիք նաև Հայկ Փայցյանի, և դուք դա կարծում եք, որ պիտի մարսեք, ես շատ կխնդրեմ,
որ ինձ լսի Մետաքսիա Բաբայանը, կուզեմ մենք Facebook-ով էլ դրուզյաներ չենք, ես կուզեմ, որ ինքը գտնի ինձ, SMS գրի, ես իմ անձնական հեռախոսը համարը կտամ նաև Հայկ Փայտյանը, որովհետև ես կարողացա այսքանով իրենց օգնել, բայց ես խոսք եմ տալիս, պրոստը ես խոսք եմ տալիս, որ ես հարցը իմ համար, դա թասիբի հարցը, իսկ ես կանգնելու եմ Մետաքսիա Բաբայանի և Հայկ Փայտյանի կողքը դրանում հանկարծ ոչ մեկը չկասկածեք։ Իսկ ձեզ հարգելի գիտության և կրթության նախարար, կուզեմ շատ խելացի լինեք այս գործում, այնպես որ Ռոմանոսիկի քենին, բարեկամը, իր նախկին երկու աշխատողներին, բերել է հանձնաժողովի նախագահ են նստացրել, ու այս նմանի կնոջը կարան գործից հանեն, հիշեք, ձեր կյանքն էլ, Ռոմանոսինն էլ, ձեր նշանած տնորենինն էլ, կյանքները դժող կսարքեմ, այսքանը ժողովուրդ ջան, ես այսքանն էի ուզում ասեի, հուսամ Ռոմանոսը հարցի լրջությունը կհասկանա և իրեն գոնը այս անգամ կատարյալ տղամարդու պես կպահի, իդեպ ասեմ, որ այն մի դասատույի գլխին էլ, որ խաղում էին, որ հանեին, էլի ես խառնվեցի ու ոչինչ չստացվեց, հուսով եմ, որ մարսպետից մի քիչ նախարար վերև դրանով չես թփրտա, հաստատ չես թփրտա, այն ժամանակ մարսպետ է իր ծաղի գլխին սարքող, հիմա էլ բան ես, նախարար ես, ասեմ իմանաս, կրակի հետ այս աղջի, կրակ, մե բոց, մե հուրիբերի, հլպատ